Jorik Sayın çalışan aklı. Vay. Kezem Harsun'u niçe ses kan bana arıyor? Doktor Samur'a gestenem ova. Սա գոր, ես խոսք եմ տալիս, որ դու դեռ կխնդրես, որ ես վերադառնամ գոր։ Դու պատասխան ես տալու ինձ այս աստիճան ստորացնելու համար, դու դեռ ոտքերս ես ընկնելու։ Ես չեմ հասկանում, այս մեքենան ոչ մեկին պետք չի։ Երեկվանից ստեղ կանգնածա, ոնց իմանա, մեջը մարդ կա, տեր ունի, չունի։ Մարդ կա մեջը։ Ես իհարկե հասկանում եմ ձեր շփոթմունքը, հավատացեք, ես նույնպես բավականին շփոթմունքի մեջ եմ հիմա, պարզապես նույն ինձ անակնկալի բերեց։ Հատիկինան այդ իրոք պապային անակնկալի եմ բերել իմ որոշմամբ, դե ինչպես տեսնում եք, ես, այսինքն ես եւ պապան արդեն այստեղ ենք ու նույն նպատակով։ Բայց պապլավարի այդ ֆորմալ բաները դնենք մի կողմ, ես պարզություն եմ սիրում։ Այստեղ Էլեն եւ քեզ համար եւ Տիկինան այդ ձեզ համար գաղտնիք չի, այն, որ ես Էլենին շատ, շատ ու շատ սիրում եմ։ Ես չեմ խանգարի, չէ՞։ Չէ, ոնց կարաս խանգարես, քեզ ենք սպասում։ Լավ, պապ, դե ասա այդ քո կախարդական խոսքեր ու թող բոլորից մեջից այդ լարվածությունը դուրս գա։ Տիկինանայի, դուք շատ լավ գիտեք, թե ես ինչպես եմ վերաբերում Էլենին։ Իմ հարազատ աղջկապես, միշտ էլ սիրել եմ նրան իմ հարազատ աղջկապես։ Եվ այսուհետ շատ ուրախ կլինեմ նրան տեսնելու մեր տանը, նույնիսկ կողքին։